Պարոն վարչապետ, նախ դուք ասացիք Ռուսաստան այց ըստ պլանի, հայտարարել եք, որ ընտրություններից 2 շաբաթ կամ հունիսի կեսերին արդեն ապրիլին պայմանավորվել եք այդ հանդիպման մասին, սա այս հանդիպումը ուժի մեջ է, թե ոչ, ՀԱՊԿ-ի հետ կապված դուք ասացիք իգիտություն կընդունեք այն հնարավոր սցենարը, որը կարող է այնտեղ որոշվել, ես ուզում եմ ճշտել Հայաստանը շարունակելու է չվճարել այդ անդամավճարները, այսինքն առնվազն այս փուլում իրենք դրա հետ կապված խնդիր ունեն եւ համարում են, որ այդ ընդհանուր բյուջեի նկատմամբ պարտավորությունները Հայաստանը չի կատարում։ Հայաստանը շարունակելու է այս դիրքորոշումը պահել, թե հնարավոր է վերանայեք եւ սկսեք վճարել։ Ուզում եմ հարցնել նաեւ ներքաղաքական կառավարության կազմի հետ կապված, ասացիք մեծ փոփոխություններ ստեյության չեն լինի։ Փոքր փոփոխությունների մասով կարող եք ինչ-որ բաներ հանրայնացնել, օրինակ կառավարության կազմում կարող են լինել, չգիտեմ, ընդդիմախոսներ, ձեր ինչ-որ պաշտոններ զբաղեցնեն կամ անկուսակցականների շարքերը մեծանան, նոր ներգրավումներ լինեն, կարող եք ինչ-որ կոնկրետ բաներ կան, որ այս բանին կարող եք հանրայնացնել։ Ոչ, բայց ես լավ չեմ հասկանում, կառավարության կազմում կարող են լինել ընդդիմախոսներ։ Այսինքն կառավարության կազմում չկա քննարկում չկա, որովհետև ինչպես եւ ասել եմ, քաղաքական իրադրությունը ակնհայտ է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը միայնակ կարող է ձևավորել կառավարություն եւ կձևավորի կառավարություն։ Եթե կլինեն համագործակցության ոչ մի առաջարկից, մենք չենք հրաժարվի, բայց համագործակցությունը նախարարնշանակելը չի կամ առնվազն միայն նախարար նշանակելը չի կամ որևէ պաշտոնի նշանակելը չի, բայց որևէ մենք երբեք համագործակցությունից սկզբունքների կիսող ուժերի հետ չենք հրաժարվել, բայց ձևաչափերը այս բանը տենց քննարկում գոնե չկա, ես չեմ ուզում խոսել բաների մասին, որը չկա, բայց հիմա եթե կարող է ինչ-որ առաջարկ լինի, Այդ ոչ թե առաջարկ, այլ նախագիծ լինի, որ առաջարկվի իրար հետ անել եւ դա հետաքրքրություն առաջացնի, անենք։ Նկատի ունեմ, չեմ բացառում ոչ մի բան, բայց չկա նման բանի նախադրյալ այս պահին չկա։ Բայց մենք ընդհանրապես անկախ նայած կառավարությունը նշանակված չի, համագործակցությունից չենք հրաժարվի։ Ինչ վերաբերվում է այցերի հետ կապված եղել է ըմբռնում, բայց պետք է հրավեր լինի, որ գնամ։ Երբ որ հրավեր կլինի, կգնամ։ Այսինքն չեմ մերժի հրավերը, այդ հաստատ։ ՀԱՊԿ-ի մասով ոչ չենք պատրաստվում որևէ բան փոխել։ Սա նշանակում է, որ դες չի մտահոգում եք հնարավորություն։ Այո, դա է նշանակում։ Հայաստանի կերասան։ Այո, դա է նշանակում։ Այդպես չի եղել։ Տելեգրամյան Հա ոչինչ, բայց ինձ չի մտահոգում։ Ամեն դեպքում հայտարարությունը այդպես չի եղել։ Բայց ինձ մեկը չի մտահոգում։ Շնորհակալություն հաջորդ հարցը շատ